Բարև ձեզ հանրային ռադիոյի ամենասիրելի, ցանկալի եւ հավատարիմ ռադիոընկերներ։ Ձեզ հետ Մարիամ Մանուկյանն է, հաջողության նոտա հաղորդաշարի հյուրն եմ Տիգրան Հարությունյանի գլխավորությամբ։ Շնորհակալություն եմ հայտնում շատ սիրելի, ցանկալի եւ ամենապրոֆեսիոնալ բարի հմայիչ հաղորդավարներից մեկին, Տիգրան Հարությունյանին, ով ինձ ընձեռնեց այս հրաշալի հնարավորությունը լինել հանրային ռադիոյում հյուր եւ ներկայացնել իմ փոքրիկ կյանքի պատմությունը հաջողության նոտայի շրջանակներում։ Մարիամ ջան, շատ շնորհակալ եմ իհարկե, կարմրեցի մի պահ քո այս գեղեցիկ ներկայացումից հետո։ Ես էլ ուրախ եմ ողջունել իմ գործընկերոջը։ Մարիամի հետ մենք առիթ ունեցել ենք աշխատելու հեռուստատեսությունում, բայց արդեն այսպես նաև ձայնի երևույթներից եւ կարոտած ինտոնացիայից հասկացաք, որ Մարիամը նաև այն մարդ կանցից է, ով կապ է ունեցել ռադիոյի հետ առհասարակ, 10 տարի նաև աշխատել է ռադիոյում։ Ես սիրով ուզում ներկայացնել իմ այսօրվա զրուցակցին։ Նա ունի մի քանի մասնագիտություններ՝ ռեժիսոր, լրագրող, նաև ամենակարևորը մանկավարժական գիտությունների տեխնացու է։ Ну, ոչ թե ամենա, այլ կարևորներից մեկը կարելի ապանշել։ Ներկայումս Մարիամ Մանուկյանը նաև միջազգային գործարար կապերի աջակցման խորհրդի նախագահն է։ Մարիամ ջան, ես այսպես մտածում եմ, նորա ինչից սկսենք, երևի թե սկսենք ըստ մեր հաղորդման ֆորմատի ընտանիքից։ Այո։ Ամենասիրելի եւ հաճելի թեմա։ Դե ոչ բոլոր հաղորդումներում են հյուրերի հնարավորությունը ձեռում մի փոքր ներկայացնել իրենց ընտանիքը եւ ի վերջո հասկանալ, թե ինչպիսին էր այդ ճանապարհը, որ ձեզ օրինակ տարավ մանկավարժական համալսարանի կուլտուրայի ֆակուլտետ։ Շատ բարի։ Ինքս շատ սիրում էի ստեղծագործել, երևակայությունս վառ էր եւ անցում այն ժամանակահատվածում, երբ պետք է ընտրեի որևէ մասնագիտություն, կամուկացի մեջ էի, ժուրնալիստ դառնայի, լրագրող թե ռեժիսոր, եւ այդ տարակուսանքը ինձ միշտ խանգարում էր վերջնական ընտրություն կատարելու հարցում, եւ վերջապես որոշեցի, որ պետք է լինեմ ռեժիսոր, ընտրեմ ռեժիսուրայի մասնագիտությունը, որովհետեւ ինքը բազմակողմանի զարգացվածություն է տալիս անձին, այսինքն դու կարողանում ես քեզ կրթել երաժշտական ուղղությամբ, նաեւ լայն մտածելակերպ ունենաս, զարգացնես քո մտահորիզոնը եւ բազմակողմանի առարկաների նկատմամբ դիտելիքներ ձեռք բերես։ Անշուշտ, անշուշտ։ Անշուշտ եւ ստեղծագործես եւ նաեւ կարողանաս լինես լիդեր քո աշխատանքում։ Այո, լիդեր լինելը մի փոքր բարդ է, ոչ բոլորի համար, դա մարդու տեսակից է գալիս, բայց այ այսպես անդրադառնալով ձեր խառնվածքին, շատ էսպես մեղմ, հանդարտ, բարի, այ լիդերը լինել լիդեր ձեզ համար է, թե ոչ։ Այո, այո։ Մանկուց երբ ինձ ծնողս ուղություն էր տալիս, միևնույնն է, ես կամակորությամբ անում էի այն, ինչ որ ինձ այդ պահին հաճելի էր, եւ սիրում էի Պինգվինա Շենը, որովհետեւ ասում է, ես անում եմ այն, ես անում եմ հետո ասում, եւ փոքրուց այդպես կամակոր էի, որովհետեւ 13 տարի ընտանիքի միակ դուստրն էի, եւ ծնողներս ինձ փորձում էին փապուկ բամբակի մեջ պահել։ Երես էին տվել, ինչպես ժողովուրդն ասում։ Այո։ Այո, բայց ես հաշվի առնելով, որ ծնողներս նաև մասնագիտությամբ մանկավարժ էին, ես ստանում էի ուրույն դաստիարակություն, ինձ համար արգելանք չկար, բայց կար լավ եւ վատ հասկացողություն, ինչը կվնասի ինձ եւ ինչն է լավ ինձ համար։ Կար որովեցե ճուղ այ հենց ռեժիսուրայի դաշտում, որ դուք այնուամենայնիվ նախապատվություն տալիս եք։ Այո, դա մասսական հանդիսություններն էր, որովհետև մինչ օրս ես իրականացնում եմ այդ գործառույթը մասսական միջոցառումների կազմակերպում, հանրային միջոցառումներ, որը ինձ համար հոգեհարազատ է եւ մասնագիտական գիտելիքներս ավելի ընդլայնում է։ Մարիամ, առաջարկում եմ վերհիշենք ուսանողական տարիները, յուրաքանչյուրի կենսագրականում դա շատ վառ այսպես տեղ է զբաղեցնում, եւ բնականաբար հիշենք այդ տարիների երազանքները, ծրագրերը, եւ այնուամենայնիվ այ ինչ էի ես դառնալու, այս հարցը բոլորի մոտ է եղել, ով ընդունվում է բնականաբար եւ առաջին կուրսում արդեն ուզում է հասկանալ ի վերջո ինչպես է շարունակելու իր ուղին։ Ձեր պարագայում ինչպես ընթացավ։ Գիտեք, հաշվի առնելով, որ ես ինքս շատ ակտիվ էի եւ սիրում էի կազմակերպել, լինել կենտրոնում, հա, ընդհանուր ծրագրերի առանցքը դառնալ, նաեւ
բուհական կյանքում իմ ամենասիրելի տարիներն էին, ամենասիրելի։ Ես ավարտական քնության ժամանակ դուրս եկա, վերջին քնության ժամանակ, եւ արտասվում էի, չէի կարողանում զգացմունքներս զսպել, գերազանց եմ սովորել 5 տարի շարունակ, այն ժամանակ մագիստրատուրայի 5 տարվա կրթությունը որպես բարձրագույն էր համարվում, եւ երբ դուրս եկա լսարանից, կուրսեցիները զարմացած մտածեցին կտրվել եմ, ինչ բան է, ցածր եմ ստացել, միշտ առաջինն էի մտնում քնություններին եւ գերազանց դուրս գալիս, այս անգամ ինչ է պատահել, մոտեցել են, ինչ է եղել, կտրվել ես, ցածր ես ստացել, ոչինչ, եւ ես չգիտեմ, ես չեմ կարողանում հանգստանալ, լաց եմ լինում։ Մի խոսքով ինձ հավաքեցի, ասաց, «Սի գիտեք ինչ եմ լացում, որ մենք ավարտում ենք բուհը եւ այլևս այն կյանքը ուսանողական, որ մենք այս 5 տարիներին վայելել ենք, այլևս այդ կյանքը մենք չենք ունենալու, որովհետեւ մեզ հաջորդում է կյանքի մեկ նոր փուլ, ընտանիք, աշխատանք, նոր հոգսեր, նոր խնդիրներ, որը պետք է հաղթահարենք, եւ ես դա լիարժեք գիտակցում եի, եւ դա ինձ համար մեծ ցավ էր, որ ուսանողական կյանքը իմը չի լինելու։ Ինքս ուսխորթի մշակույթի հանձնաժողովի նախագան էի, եւ այդ տարիներին եւս մշակույթային բազմաթիվ միջոցառումներ էին կազմակերպում, ոսկե աշուն, տարվա լավագույն ուսանող, տարբեր ասմունքի երեկոներ առիթ էինք ունենում, նաև այդ ժամանակվա շոու բիզնեսի ներկայացուցիչներին ինտեգրել ուսանողների հետ, որպիսի ուսանողները նաև կարողանան շփում ունենալ, տալիս էինք նրանց իմպուլս, ստիմուլ, որպիսի նրանք իրենց մասնագիտության մեջ հաջող լինեին, իրականացնում էի բեմադրություններ տարբեր բնույթի, նաև Պարոնյանում, այդ թվում նաև գիշատիչների խնջույքը ունեցավ հաջող մեկնարկ, նաև առարջի 8-րդ օրը, այսպես 5 տարի շատ ակտիվ կյանք եմ ունեցել, նաև համատեղելով աշխատանքը, աշխատել եմ H2 հեռուստաընկերությունում, այն ժամանակ դեռ Prometheus էր կոչվում, ես լրագրող էի մեկ հաղորդաշարի շրջանակներում, եւ հետո իմ հեղինակային հաղորդաշարը սկսեցի անմիջապես ավարտելուց հետո, բուհ ավարտելուց հետո։ Երազանցիկ Մարիամը դասերից չէր փախչում։ Հազվադեպ է լինում, բայց փախչում էի, որովհետև կային աշխատանքներ, նաև կային այլ ֆակուլտետներում միջոցառումներ, որ ես ինքս պիտի ներկա լինեի, բայց փախչել ասվածը ճակերների մեջ, որովհետև դասախոսներին շատ սիրում էին, ես մոտենում էի եւ շատ ընկերական հարաբերություններ էր մեր մեջ ձևավորվել, ասում էի, որ կներեք, ես այսօր չեմ կարող ներկա գտնվել, որովհետև ունեմ այս միջոցառումը կամ այս ծրագիրը, իրենք գիտեին եւ գիտեին, որ ես միշտ պատրաստված եմ լինում քնություններին, եթե նույնիսկ 1-2 դաս բաց թողնեմ։ Կարծես ուղին արդեն այսպես նշված էր, հա, ամենը կարծրագիր, մասսայական հանդիսություններ, ռեժիսոր այն ամենայնի ոլորտներ ընտրված, ուզում հասկանալ այ լրագրության մուտքը այդ ճանապարհ։ Սիրում էի ստեղծագործել եւ որոշեցի կրթությունը շարունակել լրագրության ուղությամբ, այդ ժամանակ կարօրենք կրթության գիտության նախարարություններ անել, որ եթե դու գերազանց ես եւ ցանկանում ես շարունակես նույն բուհում մեկ այլ մասնագիտություն, կարող ես մասնագիտական քնություն հանձնել եւ շարունակել, եւ ես այդպես էլ արեցի, տվեցի մասնագիտական քնությունը լրագրության, ընդունվեցի եւ հավասարաչափ կերպով ավարտել եմ, նույն տարի ստացել եմ եւ ռեժիսուրայի դիպլոմը եւ լրագրողի, երկուսն էլ կարմիր, եւ դրանք ինձ շատ օգնեցին, որովհետեւ լրագրությունը դա մեկ այլ աշխարհ է, երբ դու ոչ միայն ստեղծագործական եւ մշակույթի ոլորտում ես, այլ նաեւ կարող ես ուսումնասիրել հասարակական, քաղաքական, գիտական դաշտը, եւ ինձ հնարավորություն տվեց նոր կապեր, նոր ընկերներ, նոր գործընկերներ գտնելու, ինչը ինձ համար խիստ կարևոր է, եւ ես այժմ էլ այդ գաղափարով եմ շարժվում, ես կարևորում եմ լավ ընկերներ ձեռք բերելը, որովհետեւ այժմ դու ավելի հարուստ ես լավ ընկերական շրջապատ ունենալու։ Լյովին, համամիտ եմ ձեզ հետ, բայց տեսեք, երկու ուղություններն էլ պահանջում են մաքսիմալ
ուժեր, հա, այսպես ներդնել, լրագրությունը դա մեկ այլ դժվարություններ ունի, ռեժիսուրան մեկ այլ դժվարություններ, եւ եթե ընտրում ես այդ ճանապարհներից որևիցե մեկը, ուրեմն պիտի գնաս, խորանաս եւ հմտանաս այդ ճանապարհով, բայց երկուսը համատեղել դժվար չէ՞, ի վերջո ո՞րն էր ձերը։ Այնուամենայնիվ, գիտեք, երկուսն էլ իմներ, համատեղելու հետ կապված բացարձակ դժվարություններ չկային, բայց ճանապարհին կային խութեր, որոնք պետք է հաղթահարեի, որովհետեին կային մրցակից հաղորդաշարներ, կային մրցակից անձինք, որոնք քեզ դիտարկում էին իրենց համար մեկ թշնամին, բայց ես ինքս լինելով բարի եւ ինձ համար թշնամի ասված հասկացողություն ընդհանրապես շրջապատում չկա, ես փորձում եմ իրենց հետ իմ բարի դրացական հարաբերությունները կարգավորել նաեւ դիվանագիտական կոնցեպտով եւ շարունակել իմ կարիերան։ Ունեմ նպատակներ եւ այն ժամանակ էլ ունեի նպատակներ ցանկացած ոլորտում, որտեղ որ ես ինչ որ գործունեություն ծավալում եմ, լինի ամենահաջողը եւ ամենագերազանցը։ Միջինը չեմ սիրում երբեք կյանքում, միջին թերի դա ինձ համար չէ, պետք է լինի լավ կամ գերազանց, եւ բնականաբար ցանկացած ոլորտներում լինում են դժվարություններ։ Որն է հիմնական դժվարությունը, եթե փորձենք դիտարկել օրինակային ռեսուրսային աշխարհը։ Դուք ընտրել եք մասսայական հանդիսությունների ռեսուրսային բաժինը, եւ այ խոչընդոտ կամ չգիտեմ դժվարություն գուցե ասեմ, որ կամ ինչ այսօր։ Դժվարություններ չէ, ընդհանուր կազմակերպչական ոլորտում, երբ գաղափարներ կան, երբ դու մշակում ես ծրագիր դա իրականացնելու համար, բնականաբար ծրագիրը լինում է բազմակողմանի ուղղվածությամբ քաղաքապետարանի հետ համաձայնեցնելով, որովհետև ցանկացած մասական միջոցառում դա ենթադրում է մեծ քաղաքային ծավալային միջոցառումներ, այդ թվում նաև միջազգային միջոցառումներ, օրինակ ինչպիսիք են Ֆրանկաֆոնիան, UNWTO-ն, ՄԳԻՄՈ-ն, ՄԱԿ-ի աֆիլացված համաժողովը, եւ ինքս այդ բոլոր նախագծերում իմ ամբողջական ներգրավվածությունն եմ ունեցել եւ ինձ բախտ է վիճակվել կազմակերպել ամբողջությամբ Ֆրանկաֆոնիան 2016 թվականին, որը հանդիսանում էր Հայաստանում ամենամեծ մասական մեծ միջոցառումներից մեկը։ Բնականաբար նման նախագծերում լինում են միշտ կիքսեր, խնդիրներ, որովհետև դու մարդկային անձանց հետ ես գործ ունենում եւ այնալ մեծ թիմի հետ։ Եվ բնականաբար այդ շրջանակներում, երբ որևէ օղակ թերանում է, անդրադառնում է գլոբալ աշխատանքի վրա եւ քո համառության, նաեւ կազմակերպչական ջիղի արդյունքում, փորձի արդյունքում պիտի անես այնպես, որ ծրագիրը չտուժի որևէ անձի թերի աշխատանքի պատճառով։ Ես հասկացա, դուք ժամանակ առ ժամանակ փորձել եք փոխել ասպարեզները, եթե մի ժամանակ հա այսպես բեմադրել եք միջոցառումներ, ապա մեկ այլ ժամանակահատվածում պատրաստել եք հաղորդումներ եւ եղել եք եթերում, երկուսի իր հետ եղել է մի ժամանակահատված, երբ երկուսը զուգահեռ իր այսպես կողքեն քայլել։ Անշուշտ ինձ համար այժմ էլ նման իրավիճակ է ստեղծված, ես ընտրում եմ ինձ համար դժվար ուղիներ եւ փորձում հաղթահարել, երևի տեսակից է, երբեմն ծնողներս կատակ են կատակով, երբ 1-2 շաբաթ ինձ հանգիստ եմ տալիս, ասում են այ ինքը հանգիստ է իրան տվել, որովհետև նորից ինչ-որ բան է մտածում, սկսելու իրեն տանջելու, իրականում տեսակս է այդպիսին, բայց ցանկացած պարագայում այժմ մեր ռադիոն կնդիրները, ովքեր լսում են ինձ, պիտի իմ կյանքի փորձի առումով խորուրդ տամ իրենց, որ եթե դուք ունեք ցանկություն, նպատակ, պարկում եք եւ ձեր մտքում հասանելի որևէ գաղափարներ են պատտվում, անպայման դրանք իրագործեք, վերցրեք թղթին, հանձնեք, նշեք գործողությունների ընթացքը, փուլը, եւ հերթականությամբ կատարեք այն, անպայման կիրականանա։ Ցանկացած պետք է պլանավորել թղթին հանձնել միտքը եւ փորձել իրագործել փուլ առ փուլ, այսպես պլյուս մինուսներ դնելով առաջ շարժվել։ Միանշանակ, նաեւ տեսադաշտ ընդլայնել, տեսնել թե ովքեր են քո համագործակից ընկերները եւ ինչով կարող են քեզ օգտակար լինել քո գաղափարը կյանքի կոչելու համար, եւ հասկանալ ովքեր են խանգարողներն, ովքեր են աջակիցները։ Չէ, երբ որ դու բարի կամքով ես միտվում աշխատանքին, դու չունես խանգարողներ, ընդհանրապես Հայաստանը այնքան փոքր շուկա է, մենք բոլորս մեկը մեկին ընկեր, հարազատ բարեկամ ենք, նույնիսկ նույն ոլորտի
ընկերությունների շրջանակներ։ Եվ եթե մենք իրար չոքնենք, խանգարելը միշտ վնասելու է մեզ։ Ես այդ քաղաքականությունն եմ որդեգրել եւ իմ նմանատիպ գործընկերների հետ համագործակից ընկերներ ենք, այսինքն մենք չենք մրցակցում միմյանց հետ, մենք միմյանց օգնում ենք։ Հաջողության նոտան շարունակվում է եւ այսօր մենք բացահայտում ենք մասնագիտությամբ ռեժիսոր եւ լրագրող Մարիամ Մանուկյանի հաջողության նոտան։ Մարիամ, ինչպես քիչ առաջ նշեցիք, մանկությունը անց եք կացրել հանրային հեռուստաընկերությունում, պապիկը եղել է հանրային հեռուստատեսության հիմնադիրներից մեկը, հա, տեխնիկական համալիրի պատասխանատուներից մեկն էր, բայց եւ այնպես, այսպես ընտրեցիք ռեժիսուրան, այնուհետեւ լրագրությունը եւ այդ ամենից զատ նաեւ երրորդ ասպարեզը հայտնվեց, երբ ուղևորվեցիք Մոսկվա սովորելու քաղաքական դպրոցում։ Ուզում հասկանալ այս հաճախակի հա փոփոխությունները ուղու ինչի հետ են պայմանավորված, ինքնագիտացման հասունության այսպես արդյունք է, թե անվերջ փնտրտուկների մեջ էիք։ Հասունության արդյունք է, որովհետև տարիներ հետո, երբ հիմնադրեցի իմ սեփական բիզնեսը եւ զբաղվում էի արդեն մեդիա ոլորտով, հրատարակում էինք ամսագրեր, պատրաստում էինք կոմերցիոն ֆիլմեր, իրականացնում էինք մարքեթինգային աշխատանք բիզնես ոլորտի զարգացման գործում, առնչվում էի տարաբնույթ ընկերությունների հետ, մասնավորապես արտադրող ընկերությունների, որոնք իրենց գործառույթի ժամանակ ունենում էին խնդիրներ եւ դրանց պետք էր տալ լուծում։ Դու պետք է լինեիր կառավարության աշխատակից կամ օրենսդրական դաշտում ունենայիր գիտելիքներ, ունենայիր քաղաքական հնարավոր լծակներ, որպեսզի կարողանայիր գործարարների շահերը պաշտպանել եւ այդպես ստացվեց, որ շատ կարճ ժամանակահատվածում ես ձեռք բերեցի գիտելիք քաղաքական ոլորտում եւ նաեւ շարունակեցի հասարակական քաղաքական իմ գործունեությունը եւ շարունակում եմ այժմ էլ այդ գործունեությունը հասարակական քաղաքական եւ այդ տարիներին հիմնադրեցի միջազգային գործարար կապերի աջակցման խորհուրդը։ Խորհուրդը հիմնադրվեց 2011 թվականին հենց այդ միտումով, որպեսզի օգտակար լինենք գործարարներին, լսենք գործարարների խնդիրները, փորձենք միջազգային շուկայում կապեր հաստատել եւ կապողողակ լինենք կապերի հաստատման, այսինքն հնարավոր հարթակ ստեղծենք արտահանման, ներդրումների ապահովման, միջոցառումներում իրենց ներգրավվածությունը ապահովելու, այդ թվում նաև միջազգային խոշոր միջազգային ցուցահանդեսներում իրենց ներկայությունը ապահովելու շրջանակներում եւ հենց այդ տարիներից եւ դրանից առաջ էլ մենք հնարավորություն ընձեռնեցինք մեր հայ գործարարներին, արտադրողներին մասնակցություն ունենալու Gulfood միջազգային Դուբայի խոշոր ցուցահանդեսներին եւ այդպես ցանկը շարունակվեց Ֆրանսիա, Եվրոպա, Եվրոպական։ Բիզնեսի դաշտը ձեզ կլանեց, այս լսում եմ ձեզ, հիմա ուզում հասնել ռեժիսուրան, դուժեց այստեղ։ Ոչ։ Լրագրությունը դուժեց։ Ոչ, ընկերությունը համալրեց նոր կադրեր, նոր բաժիններ, մենք ընդլայնեցինք մեր հնարավորությունները եւ ժամանակի պահանջարկից ելնելով, այդ թվում նաեւ նոր առաջարկներ հղելով հանրությանը, մենք սկսեցինք իրականացնել հանրային փառատոններ, որոնք միտված էին գործարարության զարգացման ուղղությամբ։ Սկսեցինք բացօթյա ցուցահանդեսների մեկնարկը Հայաստանում 2010 թվականից սկսված։ Եվ կհիշեք, այդ ժամանակ դեռևս բացօթյա տաղավարներ, գործունեություն բիզնես ոլորտում ներկայացնել դեռևս խորթ էր հանրությանը եւ մենք առաջիններից էինք, որ այդ բարդույթը հաղթահարեցինք, դժվարությամբ ձեռք բերեցինք տարածքի թույլտվություն, այնուհետեւ էլեկտրականության թույլտվություն։ Խոսքը տոնավաճառների մասին է բացօթյա։ Բացօթյա ոչ միայն տոնավաճառների, մենք ստեղծեցինք երկրները մեկ հարկի տակ փառատոնի կոնցեպտը եւ հնարավորություն տվեցինք ոչ միայն հայ արտադրողներին եւ ծառայություն մատուցող ընկերությունների ներգրավվածություն ունենալու բացօթյա ցուցահանդեսին իրենց գործունեությունը ներկայացնելու, այլ նաեւ դիվանագիտական կառույցներին, որպեսզի իրենք միջազգային հարթակում կարողանան նոր կապեր ստեղծել եւ դեսպանները, որոնք իրենց գործունեությունը Հայաստանում են իրականացնում եւ ծավալում, կարողանային շփվել հայ արտադրողների հետ։ Այդ երրորդ փառատոնի շրջանակներում մենք նաեւ ներդրեցինք մշակույթ
մշակութային ծրագրի գաղափարը եւ երրորդ փառատոնի շրջանակներում տեղի էր ունենում հայկական մշակույթի բացահայտումը հենց դեսպանների աչքերով եւ դա շատ ստացված մի ծրագիր եղավ 2010 թվականին, որը մինչ օրս շարունակվում է եւ այդպես մեր մասական միջոցառումների ցանկը շարունակվեց, մենք մինչ օրս իրականացնում ենք բազմաթիվ միջոցառումներ, ցուցահանդեսներ բացօթյա հարթակում։ Բացի հասարակական գործունեությունից նաեւ ունեք ձեր ընկերությունները։ Այո, այդ մասն էլ ասենք, ինչպես է հաջողվում այդ ամենը մեկտեղել, այսինքն եւ բիզնեսի դաշտում լինել չհեռանալ նաեւ, հա, արմատներից, այսինքն լրագրությունից, ռեժիսորայից, նաեւ լինել բազմազավակ մայրիկ, ունենալով 3 զավակ։ Ունեմ 3 զավակ, 2 տղա, 1 աղջիկ, աղջիկս ավակն է, մեծն է եւ ինձ օգնում է արդեն 13 տարեկան է։ Թվում է, թե բազմազավակ ընտանիքի մայրիկի մոտ պիտի նվազեր, հա, ծանրաբեռնվածությունը աշխատանքային առումով, բայց ձեզ մոտ ես տեսնում ոչ ընտանիքն է դուժել, ոչ գործն է դուժել, ինչպես է հաջողվում, այ գաղտնիքը խրճում։ Փառք Աստծո, օգնողները շատ են։ Ինքս սիրում եմ թիմային ոճով աշխատել, որովհետև երբ եղան բազմակողմանի ընկերություններ ստեղծելու ուղությունը, ընտրեցի հենց այդ գաղափարի կոնցեպտը ներգրավել լավագույն կադրերին, որոնք իրենց հնարավորությունները կբացահայտեն նաև մեր ընկերությունում, եւ իմ գործը ավելի թեթեվացա, որովհետև ես տվեցի նրանց ստեղծագործելու, աշխատելու լայն հնարավորություն, եւ իրենք այժմ այդ ուղությունները կարողանում են հեշտությամբ կառավարել եւ իրագործել բոլոր ծրագրերը։ Իսկ ընտանիքն էլ բնականաբար ինչ որտեղ տուժում է, որովհետև բալիկներիս գործողումների արդյունքում չեմ կարողանում տեսնել։ Վերջերս վերադարձա Միացյալ Նահանգներից, մենք այնտեղ էինք հայ-ամերիկյան բիզնես կամուրջ համաժողովի շրջանակներում եւ ներկայացնում էինք 15 ընկերությունների արտադրանքը, որը Փառք Աստծո ունի արդեն լավ լուր, մենք կարող ենք արտահանել այդ ընկերությունների արտադրանքները Միացյալ Նահանգներ, այնտեղ պայմանավորվածություն ձեռք բերեցինք խոշոր մատակարար ընկերության միջոցով ներկայացնել այդ արտադրանքները, որոնք չկային ներկայացված, եւ 16 օրյայիմ գործողման արդյունքում երեխաներից շատ կարոտել էի։ Բնականաբար ինչ որ մի բան ուժում է բոլոր ոլորտներում, բայց փորձում եմ կոմպենսացնել, երբ լինում եմ, երբ վերադառնում եմ, փորձում եմ իրենց հետ իմ ժամանակը նաև անցկացնել, եւ դա ինձ տվեց նոր գաղափար անցած տարի։ Մենք հիմնադրեցինք Յոկոմինե կրթական մեթոդիկ կենտրոնը, մանկական զարգացման հանգստի կենտրոնը, ճապոնական, որտեղ 1.5-ից մինչև 6 տարեկան բալիկները իրենց օրը անցկացնում են մեզ մոտ, այդ թվում նաև իմ փոքրիկ բալիկն է լինում, եւ ես այդպես կարողանում եմ կոմպենսացնել իմ բալիկի ներկայությունը, որովհետև նաև օրվա որոշակի հատված անցկացնում եմ այնտեղ։ Այստեղ տեսեք, նաև իմ մասնագիտական ոլորտը փորձեցի կյանքի կոչել, մանկավարժական գիտելիքները, եւ շատ հետաքրքիր ուղղվածություն ունեցող կենտրոն է, որը հնարավորություն է տալի երեխայի մտավոր ունակությունները զարգացնել, տեսողական հիշողությունը, մտավոր հիշողությունը, լսողությունը, բացահայտել երեխայի լիդերությունը, որովհետև ըստ ճապոնացիների իրենք ասում են, որ ցանկացած երեխայով լույս աշխարհ է գալիս, տաղանդավոր է, անհրաժեշտ է պարզապես բացահայտել նրա տաղանդը։ Եվ մեր մանկավարժներն էլ, ովքեր վերապատրաստվել են, իրենք բացահայտում են մեզ մոտ երեխաների տաղանդը։ Հաջողության նոտան շարունակվում է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում, ես շարունակում զրուցել ռեժիսոր լրագրող Մարիամ Մանուկյանի հետ, սա դեռ ամենը չէ իհարկե ասելով միայն ռեժիսորիվ, լրագրող Մարիամը ամենուր է, այ մենք իչ առաջ խոսում էինք, նույնիսկ փորձեցիք օգտագործել համավարակի այդ դաթարը, երբ հաստիպված էինք նստել տանը, եւ ես հասկացա, որ դուք շարունակ փնտրում եք նոր գաղափարներ, որոնք փորձում եք ադապտացնել
ժամանակի պահանջներին եւ քաղել օգուտ այդ գաղափարներից, Մարիամ։ Այո։ Եվ այստեղ կցանկանալ ուսի մեն անդրադառնանք ժամանակակից հայհու կերպարին, այն նա պիտի լինի պրպտող, պիտի մշտապես զբաղվի ինքնազարգացմամբ, շարունակություն թողնում եմ ձեզ։ Պիտի կարդա նաև ժամանակակից հայուհին, ինքնակրթությամբ զբաղվի, որովհետև գիտելիքը, ինֆորմացիան քեզ լայն մտածելու հնարավորություն է տալիս, դու կարողանում ես խնդիրները շատ արագ լուծել, դրանք քեզ համար խնդիրներ չեն, ինքը շախմատի դաշտի նման է, այսինքն դու գիտես խաղակարտերդ որտեղ դնես, որ հեշտությամբ դուրս գաս այդ լաբիրինթի մեջից, այսինքն քո նպատակից որտեղից որ կետն ես անցնելու, նաև մտածում ես, որ դու այդ ռիսկերի հետ կապված քեզ ապահովագրես եւ շատ հեշտությամբ կարողանում ես գտնել ուղին, քեզ համար ոչինչ խնդիր չէ։ Բայց տեսեք, շատերը դժգոհում են, ասում են այ չկա սա, չկա նա, իհարկե կա ցանկություն, բայց ինչպես հասցնենք, այ ունեմ երեխա, ունեմ ընտանիք եւ արդեն ժամանակ չի մնում մեկ այլ նախաձեռնություն, նաեւ չկա գումար։ Ես մի օրինակ կարող եմ բերել, համաշխարհային շատ հայտնի ճանաչված շոկոլատագործի կյանքից, Միլտոն Հերշին իր կյանքի 70-րդ տարիքում, 70 տարեկանում նոր հասավ հաջողության, նա միշտ ինչ-որ մի բան սկսում էր եւ ձախողվում, սկսում էր եւ ձախողվում, բայց ինքը ապացուցեց, որ տարիքը ժամանակ չի ճանաչում եւ եթե դու ունես նպատակ, եթե դու ունես ցանկություն, միևնույնն է կարող ես իրականացնել ցանկացած պարագայում, ինչ էլ քեզ խոչընդոտի։ Եվ Միլտոն Հերշին այսօր աշխարհի ամենահայտնի շոկոլադներից մեկն է, ինքը այժմ կենթանի չէ, բայց իր շոկոլադները աշխարհում ամենահայտնին են։ Ես շատ եմ ուսումնասիրում հայտնիների կյանքը, նրանց կյանքի անցած ճանապարհը եւ ընդամենը մեկ հաջողության նոտա կա այստեղ՝ նպատակ եւ ցանկություն։ Աստվածաշնչում էլ է, չէ՞, Հիսուսը ասում, եթե դու սրտանց ասես այս սարին հել գնա այնտեղ, սարը կգնա։ Եթե մենք ունենք մեծ ցանկություն, տեսեք, ինչ հրաշքներ են մարդու կյանքում լինում, քաղցկեղով հիվանդ մարդը մեծ ցանկություն ունենալու, եթե նա իրեն ներշնչում է, ինքը առողջանում է, մենք իսկապես այդ ցանկությունները պետք է գեներացնենք եւ այդ ցանկությունները բարի, որպես բարի աշխատեցնենք, եթե դու բարի ցանկություններով ես գեներացնում քո գաղափարները, իսկապես դրանք կյանքի են կոչվում եւ քեզ ի վերուստ գալիս է օգնության այդ մեծ ուժը եւ բոլոր խոչընդոտները հաղթահարում է կյանքում։ Մենք նաեւ հնարավոր, ես անցնելով այդ դժվարին ճանապարհը կյանքում, որովհետեւ Հայաստանում միշտ անցումային process-ներ են եղել, չէ՞, վերջին 30 տարիներին, այսինքն իմ կյանքի գիտակից կյանքի ընթացքում, վերջին 25 տարիների ընթացքում, 20 տարիների ընթացքում մենք միշտ ինչ-որ անցումային փուլերում ենք եղել եւ համաշխարհային ճգնաժամ, այլ չգիտեմ, ինֆլյացիա, դոլար, ցածր բարձրացավ եւ այլ, բայց ոչինչ չի խոչընդոտել, այսինքն միշտ դու ժամանակի թելադրանքին հետ համընթաց փորձել եմ ինքս նոր գաղափարներ գեներացնել եւ դրանք կյանքի կոչել եւ այդ ճանապարհը հաղթահարելով հիմա ես ինքս փորձում եմ օգտակար լինել այն գործարարներին, այն անձանց, այն տնային տնտեսուհիներին, ովքեր ունեն գաղափարներ եւ ուզում են աշխատել։ Եվ մեր կառույցը, միջազգային գործարար կապերի աջակցման խորհուրդը, փորձում է օգտակար լինել այդ անձանց։ Տալ այդ տնային տնտեսուհին ունի ցանկություն, ունի գումար, ինչպես վարի դիմինձես։ Այո, նա կարող է հանգիստ դիմել մեզ, որովհետև մենք իրականացնում ենք նաև on-line անվճար կրթական դասընթացներ, իրեն տալիս ենք որոշակի գիտելիքներ բիզնեսի ոլորտի հետ կապված, տալիս ենք նաև ուղություններ, թե ինչ ոլորտներում կարող է ինքը իրեն կատարելագործել եւ գտնել իրեն։ Եւ գտնել իրեն, այո, այդպիսի շատ հաջողված ծրագրեր ունենք նաև մարզերում։ Եվ ինչը շատ-շատ կարևոր է մարզերում։ Մարիամ, ձեր հաջողության նոտան որտեղ է թաքնված, ընտրելով այս ասպարեզների բազմազանությունը, մենք փորձեցինք ամեն ինչից, այսպես պատարիկներով զրույցի բերել, այնուամենայնիվ որտեղ է ձեր հաջողության նոտան եւ ինչ է հաջողությունը ձեզ համար։ Երևի իմ հավատի մեջ,
որովհետև ես ինչ որ անում եմ հավատալով, եւ իմ ընտանիքի աջակցությունն է, իմ ամուսնու աջակցությունն է, իմ սկեսուրի աջակցությունն է, սկեսրարիս, մայրիկիս, հայրիկիս, եղբորս, իմ ընկերների, որոնք միշտ իմ կողքին են բոլոր ժամանակներում, լինի անկում թե հաջողություն, այսինքն միայն լավ ժամանակներում չէ, որ նրանք իմ թիկունքին կանգնած են, եւ ցանկացած պարագայում ես ուզում եմ իրենցից իմ խորին շնորհակալությունը հայտնել, որովհետեւ ես այժմ կամ այնպիսին, ինչպիսին նրանք ինձ ստեղծել են, եւ ես իսկապես շնորհակալ եմ դրա համար, եւ ես վստահեցնում եմ իմ բոլոր ընկերներին, նաեւ իմ հարազատներին, որ ես երբեք իրենց սպասումները միանշանակ կարդարացնեմ։ Սա էլ որպես ողջունների հատված, ինչպես ասում են։ Մարիամ, ուր է տանում ձեր ճանապարհը եւ առաջիկա նոր ասպարեզը, որը պատրաստում եք կյանքի կոչել բացահայտել։ Այժմ մենք ունենք մի քանի շատ լուրջ ծրագրեր։ Մենք Մոսկվայից, Ռուսաստանից սպասում ենք մեծ պատվիրակություն։ Հուլիս ամսին մոտավորապես 100 գործարարներ ներկա են լինելու հայ-ռուսական մեծ համաժողովին ներդրումային ծրագրերի հետ կապված։ Մարտ ամսին միջկառավարական այցելինելու Եգիպտոս, եւ մենք վերջերս Եգիպտոսի հետ կնքեցինք երկկողմանի հուշագիր Եգիպտոս-Հայաստան գործարարությունը զարգացնելու ուղղությամբ, ինչպես նաեւ մայիս ամսին, մայիսի 16-ին Ամերիկայի Կալիֆոռնիա նահանգում, մասնավորապես Բրմանգ Սուրբ Լևոն եկեղեցու հարակից հատվածում տեղի է ունենալու հայկական ապրանքների ամենախոշոր ցուցահանդեսներից մեկը։ Այս նախագծերը միտված են ոչ միայն գործարարության ոլորտների խթանման աշխատանքները կազմակերպելու, այլ նաև Հայաստանի վարկանիշը բարձրացնելու, որովհետև մենք շատ մեծ առաքելություն ունենք աշխարհին անընդհատ ներկայացնել մեր լինելյության մասին, որ մենք կանք, ուժեղ ենք, պիտի լինենք, շատանալու ենք, եւ իսկապես ձեռք ենք բերելու այն բաց թողումները, ինչը որ այս տարիներին մեզանից բռնի կերպով վերցրել են։ Ես հավատում եմ դրան եւ չեմ ուզում քաղաքականացնել։ Ես ծայրահեղ հայրենասեր եմ եւ հավատում եմ, որ մենք այն մեր համար շատ թանկ տարածքները, որը կորցրեցինք բռնի ուժով, խափեությամբ, մենք հետ ենք բերելու։ Արամ, առաջ աստված, ինչպես ասում են, շատ հաճել էր զրուցել ձեզ հետ եւ լսել մի հայհու, ով պաստորեն կարողացել է իր գործունեությունը ծավալել միանգամից մի քանի ասպարեզներում։ Ես այ մտածում էի այնուամենայնիվ իմ արջև նստած է ռեժիսոր, լրագրող, կազմակերպիչ, թե գործարար, թե հասարակական գործիչ։ Մարդ, պարզապես մարդ։ Պարզապես մարդ։ Մարիամ Մանուկյանն էր իմ զրուցակիցը, շնորհակալ եմ, հաջողություններ եմ ուզում մաղթել հետագա գործնեության մեջ, եւ հաջողության նոտաներ ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյաններ կհանդիպենք։